Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 27 28 Բազмападկման հատկությունների համատեղ ղիրառումը։ Մի քանի թվերի արտադրյալը չի փոխվի, եթե որևէ երկու արտադրիչներ փոխարինվեն իրենց արտադրյալով։ Սա բազмападկման տեղափոխական եւ զուգորդական հատկությունների համատեղ ղիրառությունն է։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ ղիրառել այս կանոնը ważությունը 210-ը։ Հաշվիր, օգտվելով բազմապատկման հատկություններից։ 8 * 70 * 5 = 8 * 5 * 70։ Արտահայտությունների արժեքները կգտնենք ինքնուրույն։ 5 * 5 * 6 * 4 = 5 * 6 * 4 * 5։ 5*5*4*4*4= 5*4*5*4*5*4 7*7*7*0*6*6*6= Սա մի անգամից կգրեք 0, որովհետև արտադրիչներից մեկը 0-ը հետևաբար պատասխանը լինելու է 0։ Բ տարբերակը 6*30*5-ը հավասար է 6*5*30 3*70*10*2-ը հավասար է 3*10*2*70 6*6*6*5*5*5-ը հավասար է 6*5*6*5*6*5

5 * 80 * 90 8 * 8 * 5-ը հավասար է 8 * 5 * 8 8 * 22 * 0-ն հավասար է մի անգամից կգրենք 0 Բարժություն 211. Կազմիր զույգեր ըստ արժեքների։ Նախորդասի ընթացքում մենք արդեն նման օրինակ վարժություն կատարեցինք։ Նախ հաշվելու ենք արտահայտությունների արժեքները։ Апа գտնենք նույն պատասխանով երկու արտահայտություններ եւ կազմենք զույգեր։ Վարժություն 212։ Հաշվիր արտահայտության արժեքը, եթե a = 5։ Նման վարժություններ կատարելիս a-տարի փոխարեն տեղադրում ենք նրա թվային արժեքը։ a * 20 * 43-ը հավասար է 5 * 20 * 43։ Անկամ 36 * անկամ 200-ը հավասար է 5 * 36 * անկամ 200։ 20 * a * անկամ 63-ը հավասար է 20 * 5 * անկամ 63։ 200 * 17 * a-ն հավասար է 200 * 17 * 5։ 200 * a * 0-ն հավասար է 200 * 5 * 0։ 218 * 0 * 1 = 218 * 0 * 5։ Բաժություն 213 արտահայտ իր նշված միավորներով։ 5 ժամը հավասար է։ Մենք գիտենք, 1 ժամը հավասար է 60 րոպե։ 60 րոպենըլ իր հերթին հավասար է 60 վայրկյանի։ Նշանակում է 5 ժամը վայրկյանի վերածելու համար պետք է կատարենք 5 * 60 * 60 գործողությունը։ Ստացված պատասխանը տեղադրում ենք վանդակի փոխարեն եւ գրում նշված միավորը։ 7 ժամ 18 րոպեն հավասար է։ Պետք է վերացնք варіանների։ Կկատարենք 7 * 60 * 60 * 18 * 60 գործողությունը։ Ինչու առաջին դեպքում երկու անգամ բազմապատկեցինք 60-ով, որովհետև ժամը վարկյան դարձնելու համար նախ պետք է վերածենք րոպեի ապա վարկյանների։ 5 օր, 18 ժամ, 18 րոպեն պետք է դառնա րոպե։ 5 օրը րոպե դարձնելու համար կկատարենք 5 անգամ 24 -60, գումարած, անգամ 60։ Գումարած 18 անգամ 60 գումարած 18 b տարբերակում 7 կիլոմետրը հավասար է։ Պետք է դարձնենք սանտիմետր։ Մենք գիտենք։ 7 կիլոմետրը մետր դարձնելու համար պետք է կատարենք 7 անգամ 1000 գործողությունը։ Կստանանք 7000։ Ապա այդ 7000-ը սանտիմետրի վերածելու համար պետք է կատարենք 7000 անգամ 100, քանի որ 1 մետրը հավասար է 100 սանտիմետրի։ 2 կիլոմետր 2 դեցիմետրը պետք է դառնա սանտիմետր։ Կիլոմետրը սանտիմետրի վերածելու համար նախ կկատարենք 2 անգամ 1000 կստանանք 2000 մետր, ապա 2000 մետրը կբազմապատկենք եւս 100-ով, որպեսզի ստանանք սանտիմետրերը, այսինքն կունենանք 2 անգամ 1000 անգամ 100։ Գումարած 2 դեցիմետրը սանտիմետրի վերածելու համար կկատարենք 2 անգամ 10 գործողությունը։ 6 կիլոմետր 300 մետրը հավասար է։ Պետք է դառնա դեցիմետր։ Նախ կիլոմետրը կվերածենք մետրի։ 6 անգամ 1000, ապա մետրը կվերածենք դեցիմետրի անգամ 10։ 6 կիլոմետր 300 մետրը դեցիմետրի վերածելու համար կկատարենք 6 անգամ 1000 անգամ 10 գումարած 300 անգամ 10։ Գ տարբերակը։ 7 կիլոգրամը պետք է գրամի վերածենք։ Կկատարենք։ 7 անգամ 1000 եւ կստանանք պատասխանը՝ 7000 գրամ։ 2 տոննա 2 ցենտները պետք է վերածենք կիլոգրամների։ Կկատարենք։ 2 անգամ 1000 գումարած 2 անգամ 100։ 6 տոննա 8 ցենտներ 7 կիլոգրամը պետք է վերածենք կիլոգրամների։ Կկատարենք 6 անգամ 1000, գումարած 8 անգամ 100, գումարած 7։ Βարժություն 214։ Համեմատիր։ Մենք հիշում ենք, համեմատելիս նախ նայում ենք թվերի քանակներին, այսինքն Մի կողմում ունենք քառանիշ թիվ, մի կողմում երանիշ։ Բնականաբար քառանիշը մեծ է։ Առաջին օրինակում դնում ենք մեծի նշան։ Երկրորդ օրինակում երկու թվերն էլ մեզմոտ հնգանիշ թվեր են։ Նախ համեմատելու ենք 10 հազարավորների կարգը։ 2-ըսն էլ 3 են։ Համեմատում ենք հազարավորների կարգը։ 2-ըսն էլ 6 են։ Անցնում ենք հարյուրավորների կարգին, 2-ըսն էլ 5 են։ Համեմատում ենք տասնավորները։ 4-ը 7-ից փոքր է։ Դնում ենք փոքրի նշան։ Երորդ օրինակում երկու թվերն էլ հնգանիշ թվեր են։ Համեմատում ենք տասհազարավորների կարգը։ Երկու թվերն էլ մեզմոտ 4- են։ Համեմատում ենք հազարավորների կարգը։ Երկու թվերն էլ 2- են։ Համեմատում ենք հարյուրավորների կարգը։ Երկու թվերն էլ մեզմոտ 9- են։ Համեմատում ենք տասնավորների կարգը։ Երկու թվերն էլ 8- են։ Համեմատում ենք միավորների կարգը 7-ը 6-ից մեծ է։ Դնում ենք մեծի նշան։ Բ տարբերակում առաջին օրինակում ունենք քարանիշ թվեր։ Համեմատում ենք հազարավորները, 2-ուսն էլ 3-ն։ Համեմատում ենք հարյուրավորները, 2-ուսն էլ 5-ն։ Համեմատում ենք տասնավորները, 4-ը 0-ից մեծ է։ Դնում ենք մեծի նշան։ Երկրորդ օրինակում ունենք դարցալ քարանիշ թվեր։ Համեմատում ենք հազարավորների կարգը։ 4-ը 3-ից մեծ է։ Դնում ենք մեծի նշան։ Եվ վերջին օրինակում ունենք 6-անիշ թիվ։ Համեմատում ենք 100 հազարավորների կարգը։ Երկու տեղում էլ 4 է։ Համեմատում ենք 10 հազարավորների կարգը։ Երկու տեղում էլ 2 է։ Համեմատում ենք հազարավորները։ 2-ը նլ 5-ից Համեմատում ենք հարյուրավորները, 2-սն էլ 1-ն, համեմատում ենք տասնավորները, 2-սն էլ 3-ը, համեմատում ենք միավորները, 2-սն էլ 6-ը։ Թվերը իրար հավասար են, դնում ենք հավասարման նշան։ Բաժություն 215։ Երկու անոթներում միասին կա 46 լիտր ջուր։ Եթե առաջինում ավելացնենք ևս 8 լիտր ջուր, ապա անոթներում ջրի քանակները կհավասարվեն։ Որքան ջուր կա՝ յուրաքանչյուր անոթում։ Նախ 46-ին կգումարենք 8, կստանանք 54, ապա 54-ը կբաժանենք 2-ի, կստանանք 27։ Կիմանանք, որ երկրորդ անոթում ունենք 27 լիտր ջուր։ Իսկ առաջին անոթի ջրի քանակը իմանալու համար 27-ից կհանենք 8։ Վարժություն 216։ Աსა A եւ B քնդիրների տարբերությունը եւ լուծիր դրանք։ Երկու պարկում կա 40 կիլոգրամ ալյուր։ Երբ առաջին պարկից վերցրին 8 կիլոգրամ ալյուր, իսկ երկրորդ պարկից 5 կիլոգրամ ալյուր, պարկերում ալյուրի քանակները հավասարվեցին։ Պարկերում ալյուրի քանակները հավասարեցնելու համար ամենակիչը որքան ալյուր կարելի էր վերցնել։ Երբ առաջին պարկից վերցրին 10 կիլոգրամ ալյուր, իսկ երկրորդ պարկից 6 կիլոգրամ, պարկերում ալյուրի քանակները հավասարվեցին։ Պարկերում ալյուրի քանակները հավասարեցնելու համար ամենյա քիչը որքան կիլոգրամ ալյուր կարելի էր վերցնել։ Առաջին դեպքում ունենք ընդհանուր քանակը ալյուրի, իսկ երկրորդ դեպքում քանակը ծրված չէ։ Պարզապես ծրված է թե որքան վերցրին։ Եվ ինչպես հավասարեցին։ Առաջին քանդրի լոծումը 8-ից կհանենք 5 եւ կիմանանք 3 կիլոգրամ պետք էր վերցնել, իսկ երկրորդ քանդրի լոծումը կլինի 10-ից կհանենք 6 կստանանք 4։ 40 կիլոգրամ ալյուրի պահած դեպքում ավելորդ տվյալներ, որով հետեւ դա քանդրի լոծման մեջ մեծ չօկնեց։ Վարժություն 217։ Կարենն ուներ 12 կապ հաշվեձողիկ։ Յուրաքանչյուր կապում կար 3 կամ 5 հաշվեձողիկ։ Նա 5 հաշվեձողիկ parunakogh կապերից հանեց 2-ական հաշվեձողիկ եւ տվեց Սոնային։ Քանի հաշվեձողիկ ունեցավ Սոնան, եթե Կարենն ուներ 52 հաշվեձողիկ։ Քանի որ Կարենը 2-ական հաշվեձողիկները հանել էր, նշանակում է հաշվեձողիկների քանակը բոլոր կապերում հավասարվել էր։ Նախ կկատարենք 12 անգամ 3 գործողությունը, քանի որ անկախ նրանից, թե հաշվե զողիկները քանիսն են, կապերում միևնույն է 3-ական հաշվե զողիկ յուրաքանչյուրում կար։ Այսպիսով 12 անգամ 3 գործողությունից կստանանք 36 պատասխանը։ Ապա 52-ից կհանենք 36, կստանանք 16 հաշվե զողիկ։ Նշանակում է Սոնան ունեցավ 16 հաշվեձողիկ։ Բ տարբերակը. խանութում կար 10 արկղ խնձոր։ Իրախանչerum 15 կիլոգրամ կամ 20 կիլոգրամ։ Վաճառողը 20 կիլոգրամանոց արկղերից 5ական կիլոգրամ վաճառեց։ Քանի կիլոգրամ խնձոր վաճառեց նա, եթե խանութում կար 170 կիլոգրամ խնձոր։ Լուծման եղանակը դարձյալ կլինի նույնը։ Նախ կկատարենք 10-ը անգամ 15 գործողությունը կստանանք 150։ Ապա ընդհանուր քանակից 170-ից կհանենք 150 կստանանք 20։ Նշանակում է վաճառողը վաճառել է 20 կիլոգրամ խնձոր։ Վարժություն 218։ Կարթանի մեկնաբանությունները եւ ասա թե յուրաքանչյուր թվային ժամացույցի ցույց տված ժամը սլակհավոր ժամացույցներից, որի ցույց տված ժամին է համապատասխանում։ Օրնունի 24 ժամ, օրը սկսվում է ժամը 00-ին եւ ավարտվում 24-ին։ 00-ից մինչեւ 12-ը օրվա առաջին կեսն է։ 12-ն ուղիղ կեսօրն է։ 12-ից մինչեւ 24-ը օրվա երկրորդ կեսն է։ Օրինակ ժամը 4:00-ն 8:45-ը, 11-նաց 52-ը օրվա առաջին կեսում են։ Ժամը 12-ս 14-ը, 18-նաց 45-ը, 21-նաց 50-ը օրվա երկրորդ կեսում են։ Հաճախ երբ օգտվում են սլաքավոր ժամացույցից, օրվա երկրորդ կեսի ժամերը նանվանում են երեքօյան ժամեր։ Օրինակ, երեքօյան ժամը 5-ը կամ երեքօյան ժամը 8-նաց 45-ը Այս դեպքում ժամը 12-ը պայմանականորեն համարվում է ժամը 00-ն։ 13-ը 1-ը, 14-ը 2-ը եւ այլն։ Իսկ հիմա եկեք գտնենք, թե սլաքավոր ժամացույցներից որին են համապատասխանում թվային ժամացույցները։ Առաջին սլաքավոր ժամացույցը ցույց է տալիս ժամը 9-ը։ Դա մեզ մոտ կլինի 900 եւ 2100։ Երկրորդ թվային ժամացույցը ցույց է տալիս 10:15։ Դա մեզ մոտ կլինի 10:15 կանաչ ժամացույցը եւ 22:15-ը։ Եվ երրորդ ժամացույցը ցույց է տալիս 1:30։ Դա կլինի 1:30 եւ 13:30 ժամացույցները։ Վարժություն 219։ -ը օկտագորցելով փակագծեր եւ թվաբանական բոլոր գործողությունները կազմիր արտահայտություն, որի արժեքը լինի 2000։ Կարող ենք կազմել այսպիսի արտահայտություն։ Փակագծերը կբացենք 700-ից հանած 200, փակագիծը կփակենք, անգամ 2, 20, գումարած 2000-ը բաժանած 2-ի։ 20. Նախ կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 700-ից կհանենք 200, Կստանանք 500։ 500-ը կբաշմապատկենք 2-ով, կստանանք 1000։ Ապա կկատարենք բաժանման գործողությունը, 2000-ը կբաժանենք 2-ի, 20 կստանանք 1000։ 1000-ը կգումարենք 1000-ին, կստանանք 2000։ Մնացյուն 220։ Քանի կտեղից են կտրել երշիկը։ Որքան է յուրաքանչյուր փոքր կտորի զանգվածը։ Եթե երշիկի ձողի զանգվածը 1 կիլոգրամ 200 գրամ է եւ կտրել են նրա կեսը։ Նախ եկեք գտնենք 1 կիլոգրամ 200 g, կեսը. գրամի կեսը։ Դրա համար բոլորը կվերածենք գրամի, կկատարենք 1 անգամ 1000 / 200, կստանանք 1200։ Ապա, քանի որ կտրել են դրա կեսը, 1200-ը կបաժանենք 2-ի, կստանանք 600։ Իսկ հիմա եկեք հաշվենք կտորների քանակը։ 1 2 3 4 5 6 7 8 9 10։ 600-ը կបաժանենք 10-ի եւ կստանանք 60։ Նշանակում է յուրաքանչյուր կտորը 60 գրամ է։ Իսկ հիմա եկեք ողբզենք, թե քանի տեղից են կտրել երշիկը։ Կտրել են 10 տեղից։ Քանի որ 10 փոքր կտորի հետ ունենք նաև մեկ մեծ կտոր։ Եշիկի զանգվածը կարող ես արտահայտել գրամներով։ Իհարկե։ Արդեն արտահայտեցինք 1 կիլոգրամ 200 գրամը հավասար է 1200 գրամի։ Բաժություն 221։ Շարունակելով մեկտoplus-ին կատարենք գործողությունները։ 16 * 16 ստանում ենք 32 * 16 ստանում ենք 48 գումարած 7-ը 16 ստանում ենք 64 գումարած 16 ստանում ենք 80 գումարած 16 ստանում ենք 96 երկրորդ բաժնում 96-ը բաժանում ենք 2-ի ստանում ենք 48 48-ը բաժանում ենք 2-ի ստանում ենք 24 24-ը բազմապատկում ենք 10-ով։ Ստանում ենք 240։ 240-ը բազմապատկում ենք 2-ով։ Ստանում ենք 480։ 480-ը բաժանում ենք 8-ի։ Ստանում ենք 60, անցնում ենք երրորդ բաժնին։ 60-ը բազմապատկում ենք 2-ով։ Ստանում ենք 120։ 120-ը բաժանում ենք 4-ի։ Ստանում ենք 30։ 30-ը բազմապատկում ենք 8-ով, ստանում ենք 240։ 240-ը բաժանում ենք 40-ի։ Ստանում ենք 6։ 6-ին գումարում ենք 90։ Ստանում ենք 96։ 96-ից հանում ենք 16, ստանում ենք 80։ Հանում ենք եւս 116, ստանում ենք 64։ Հանում ենք եւս ստ 116, ստանում ենք 48։ Դարձյալ հանում ենք 16, ստանում ենք 32, եւ վերջին անգամ հանում ենք 16, ստանում ենք 16։ Բաժություն 222։ Որ թվանշանով է վերջանում 1-ից 8 թվերի արտադրյալը։ Դրա համար պետք է բազմապատկենք։ 1 * 2 * 3 * 4 * 5 * 6 * 7 * 8։ Ստանում ենք 40320։ Վերջանում է 0 թվանշանով։ Վարժություն 223։ Աղջիկների անունները պետք է գրել նրանց տարիքների նվազման կարգով։ Անին մեծ է Հասմիկից եւ Սոնայից։ Այսինքն նվազման կարգով գրելու դեպքում անին մեզմոտ առաջինն է գրետան փոքր է հասմիկից սակայն մեծ է սոնայից եւ նունեից նունեն փոքր է հասմիկից եւ սոնայից երկրորդը մեզմոտ կլինի հասմիկը երրորդը կլինի գրետան չորրորդը կլինի սոնան եւ ամենափոքրը կլինի նունեն Այս պիսով ըստ տարիքների նվազման աղջիկների անունները կարող են գրել այսպես. Անի, Հասմիկ, Գրետա, Սոնա, Նունե։ Բ՝ տարբերակը. Գրետան մեծ է Լալայից, սակայն փոքր է Հասմիկից։ Անին մեծ է Հասմիկից եւ Սոնայից։ Լալան փոքր է Հասմիկից, սակայն մեծ է Սոնայից։ Նշանակում է Սոնան ամենափոքրն է մեզpmod։ Անունները ըստ տարիքի նվազման կլինի Անի, Հասմիկ, Գրետա, Լալա, Սոնա։ Важность 224։ Կարթա այգի մեքնաբանությունները եւ փորձիր բացատրել ընկերոջդ։ Ուղիղը ցայրակետեր ցունի։ Գծապատկերով նշում ենք նրա միայն մի մասը։ Հատվածը ուղիղի masse։ Այն երկու ցայրակետ ունի։ Գծապատկերով նշում ենք հատվածն ամբողջությամբ։ Ճարագայթը նույնպես ուղիղի masse։ Այն ունի միայն 1 ծայրակետ, որը նրա սկզբնակետն է։ Գծապատկերով նշում ենք ճարագայթի միայն մի masse։ Հաջող հատվածը եւ ճարագայթը գծապատկերով նշում ենք առանց ուղիղը նշելու։